Եթե մենք վստահ լինենք, որ արթուն ենք շարժման թեկնածուն, դա չի հանդիսանում Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան առանցքի շուրջ գտնվող քաղաքական ուժերի թեկնածու, թեկուզ ընդհանուր, բան, այսպես ոչ երևացող, վստահ ենք, կարող է միանանք եւ ընդունելի համարենք, կարող է միանանք, դա ես դա չեմ բացառում։ Այստեղ բայց բանը, խնդիրը ուրիշ է, մենք հիմա ասենք խոսում ենք, չէ, քաղաքական գործիչների հետ, որոնք քաղաքական գործիչներ կան, որոնք իրանք են նախաձեռնություն ցուցաբերել, մենք զրուցում ենք, մենք հիմա մենք չենք կարող ասես մեխանիկական մոտեցում ցույց տանք։ Մենք կարող ենք ընտրենք որևէ քաղաքական գործիչ, որը շատ լավ ներկայանա եւ այդ ստորագրությունները հավաքվի եւ վաղը չմզորել, ասենք թե հաջողություն լինի, հաջողվի այդ գործընթացը, քաղաքացիական պայմանագրի խմբակցությունից միանան անհրաժեշտ թվով պատգամավորներ եւ իմպիչմենտը տեղի ունենա ու այս մարդը էդա դառնա Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան առանցքի շուրջ քաղաքական ուժերի այսպես կոչված ներկայացուցիչ։ Դա մեր համար անընդունելի է եւ հետեւաբար մենք պետք է լինենք շատ նրբանկատ եւ զգուշ մեր քայլերի մեջ։